Գյումրու Ավագանու այսօր տեղի ունեցած նիստում ներառված էր 34 հարց, այդ թվում հնգամյա զարգացման ծրագիրը։ ՔՊ խմբակցությունն ամբողջ կազմով դեմ քվեարկեց ծրագրին։ Մյուս խմբակցություններն իրենց առաջարկներն արդեն տեսել էին թարմացված ծրագրի նախագծում, ուստի կողմ քվեարկեցին։ Հնգամյա զարգացման ծրագրին մենք մի շարք առաջարկություններ էինք ներկայացրել, որոնցից 4-ը արդեն այս պահին ներգրաված են։ Դերևս առաջին փուլում մեր առաջարկություններից հնգամյան ներառվել է Տերյան փողոցի վերնացումը, վերնացման կառուցումը, Գորգու 22 հասցեում գտնվող պատմական միջուկում հայտնի կինոների բակը, որը զբոսաշրջային բակ է համարվում, այդ բակի հիմնանորոգումը պատմական միջուկին բնականաբար համապատասխան։ Սարիկ Մինասյանն էլ հորդորեց ծրագրում կոնկրետացնել, թե քանի տարում ինչ արդյունք են խոստանում։ Ես այս զարգացման ծրագրի մեջ կուզենայի տեսնել թվերով, այսինքն 25-ից 26 թվականին քանի մանկապարտեզ են հիմնանորոգել, 25-ից 26 թվականին քանի բազմաբնակարան շենքի տանիքներ են վերանորոգվելու, 25-ից 26 եւ այդպես շարունակել է։ Լավ, ինձ լսեք կողմ կքվեարկեք, բայց մի չքվեարկեք էլ աստված ձեզ հետ հիմա ինչ անեք, ոնց գիտեք ինձ արեք։ Անճանաչելի եւ զարգացած Գյումրի ունենալու գաղափարը Մայր Հայաստան խմբակցությունը շարունակում է օրակարգային պահել։ Գյումրին ազատ տնտեսական գոտի դարձնելու համար Ավագանու անունից ցանկանում են ուղերձով դիմել կառավարությանը։ Մայր Հայաստան խմբակցության ղեկավարը հիշեցրեց, որ իրենց քաղաքական ուժի կողմից անցկացվել էր հանրաքվե, որում ներառված էին 7000 գյումրեցու կարծիք։ Գյումրիում ազատ տնտեսական գոտու ստեղծման մասին շատ է խոսվել, բայց սա էլ տեղից չի շարժվել։ Ընդհանուր նաև իշխող ուժի կողմից է այս հարցը բերել օրակարգ 19 թվականին։ Իմացեք, սա է զարգացման միակ հեռանկարային ծրագիրը այսօրվա դրությամբ։ Սիմոնյանը վստահեցրեց, որ սա միակ հեռանկար ունեցող ծրագիրն է, բայց ՔՊ խմբակցությունից Լևոն Անանյանի հակադարձումը իրավիճակը թեժացրեց։ Նախ պետք է իմանալ, քանի տնտեսական գոտի կա, նշեց Անանյանը։ Հիմա դրանք 3-ն են, պարոն Սիմոնյան՝ Մեղրի, Պեկոս եւ Մայլեր։ Ձեր ունեցած ինֆոները հնացած են։ Կամ ChatGPT-ն իրեն չի արդարացնում, կամ պարոն Սիմոնյանի գործերի լավարկման համար շտապ անհրաժեշտ է հարկային արտոնությունների դրախտավայր։ Չի կարելի էլի, ես լուրջ աշխատանք եմ տարել, վերջիվերջով քո անգերն եմ, աշխատանք եմ տարել դրա վրա, ասում ես ձեռս արմացում ես GPT, դա սիրուն չի եղբայր։ Եթե ես ձեր առանձին քաղաքական ելույթ է։ Չնայած բուրըն քննարկմանը ծրագիրն ընդունվեց 18 կողմ եւ ՔՊ խմբակցության անդամների 13 ձեռնպա քվեարկությամբ։ Գյումրու համայնքապետ Վարդան Ղուկասյանն էլ հորդորեց դադարեցնել բանավեճն ու եւս մեկ անգամ հիշեցրեց, քաղաքը զարգացնելու համար պետք է նաեւ կառավարությունն ավելացնի քաղաքին հատկացվող բյուջեն։ Հակառակ պարագայում խոստանում է հասնել մինչեւ եվրոպական դատարան։ Հայաստանի Հանրապետության կառավարությանը դադի ենք տալու։ Ես դա նախապատրաստում եմ, իմ քարոզարշավի ժամանակ ասել եմ, մինչև Եվրոդատարան ենք գնալու, կամ ստեղծվելու է ազատ տնտեսական գոտի, կամ այդ տարբերությունը 25 անգամ, որ մայրաքաղաքը երկրորդ քաղաքից տարբերվում է այդքան 160 միլիարդ բյուջե ունի, իսկ Գյումրի քաղաքը ունի 7 միլիարդ, տարբերվում է հսկայական։ Հաջորդի որակարգային հարցերից էին Ավագանու նախկին որոշումներում փոփոխություն կատարելն ու դրամական հատկացումները, այդ թվում Գյումրու օր ամենամյա տոնակատարության համար, որն Ավագանու որոշմամբ հանվեց օրակարգից։ Քաղաքի օրն այս տարի չի նշվի։